Հարային հեռուստաընկերության լրագրողների և ղեկավարությանը, ինչպես նաև մեր ժողովրդի, մենք ասում ենք, որ իրենք լրագրող չեն, իրենք հեռացել են լրագրողի բարձր մասնագիտությունից և տվերածվել են շարքային պրոպագանդիստերին։ Հլա չգիտեմ։ Երեք կրծում էին նախկին ռեժիմերին, այսօր կրծում են և բարում են, տանում են այսօր մա ռեժիմի օրակարգը։ Նոր հաջորդ ազգային Հայաստանում դա այդպես չի լինելու։ Ազգային Հայաստանում լինելու են իսկական լրագրողներ, ինչպիսիք շատ են այսօր Հայաստանում, հատկապես նոր ծերունի մեջ։ Հանրային հեռուստաընկերությունը ծառայելու է իր անվանը և իր կոչմանը, լինելու է հանրային։ Խոսքը միայն Բերլին խոսք տալ և շտալու մեջ չէ, խոսքը պրոպագանդիստական կեղտոտ մեքենայի վերածվելու մեջ է, հարցը դրա մեջ է։ Եվ փոխված Հայաստանում, ազգային Հայաստանում մենք ունենալու ենք իրապես ազատ, ոչ պրոպագանդիստական, արևմտյան արժեքների վրա հենվող իսկական լրագրություն և իսկական հանրային, ավելին, ազգային հեռուստատեսություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։